Սևանի problemele, ջրի պակասելը, այդ կողքի անտառները չորանալը եւ այլ մի քանի հարց, որը բնապահպանության հետ է կապված. Պարոն Սախազիզյան, մի մոմենտ եղավ, որ Սևան ջուրը սկսեց բարձանալ, չէ՞ նա, ինչ որ ոնց եղավ, չգիտեմ, բայց արդեն մոռացել եմ ճիշտ ասած, բայց արդեն ես հիշում եմ, որ ասում են օլիգարխները ուզում են արդեն կառնասնել բարձանալ, որ իրենց դաչաներն են արդեն ջրի տակ մնում, ինչ որ անտառ կողքի անտառներն են ջրի տակ մնում եւ այլն, հիմա ինչ պատահեց, որ կտրուկ սկսեց այս վերջի մի 5 տարիա ջուրի պակասում ու պակասում եւ ինչա կարելի անել։ Սևանին օգնելու ամենալավ տարբերակը Սևանը հանգիստ թողելն է, ես միշտ դա ասում եմ։ Եվ վերջապես Սևանով պետք է զբաղվեն միայն մասնագետները, միայն ու միայն մասնագետները։ Ցանկացած մարդ սկսում է Սևանից խոսել, Սևանի խնդիրները քննարկել, առաջարկներ տալ։ Սևանը միշտ էր իր պատմության ընթացքում, ես շատ հեռու չգնամ, մի 50 միլիոն տարի հեռու գնամ, որ երբ ջուր բաց թողներ չկար, հիդրոէլեկտրակայաններ չկային, ոռոգման նպատակով ջուր բաց թողներ չկար, Սևանը մինչև դեպքը եղել, մինչև 49 մետրի մակարդակի իջեցում բարձացում տատանումներ է ունեցել։ Այսօր էլ Սևանի մակարդակը, որ իջավ 22 մետր 50-ական թվերի վերջին, որ իջավ, Վարդենիսի մոտ մի ավազաթում բացվեց ափամերջ շրջանում, եւ այդ ավազաթմբի վրա նախկին բնակատեղիներ կային մարդկանց, եւ կային այսպես ծանրոցներ դեկնորսական, որ կապում էին թելին, որպեսզի կարթը ջրի մեջ իջնի, այսինքն մի 10-15,000 տարի առաջ մակարդակը լիցածր եղել, հետո բարձրացել է, հետո իջել է, բայց հիմա մենք արեստական ձևով մակարդակը իջեցնում ենք առանց մտածելու, որ կարելի է միայն Սևանի հույսին չմնալ։ Հայաստանը այնքան ջրային ռեսուրսներ ունի, որ մենք կարող ենք այդ ռեսուրսները օգտագործել եւ Սևանին հանգիստ թողնել։ Վերջապես Սևանից բացվում։ Վարչապետես վերջերս ասես, չի ասես, ջուր ունենք, կառավարումն ասխալ, հա՞, մոտավորապես միրգի չէ, ասես ճկնաժամ ունենք։ Ճկնաժամ ունենք, հետո Զերոնք ինձ հետ խոսեցին ռադիոյից կարծեմ, ես ասացի, ոչ թե ռեսուրս չունենք, այլ կառավարում չունենք։ Կառավարման ճկնաժամ է։ Եթե ռոռոկման ցանցի, ռոռոկման ջրի 60-70%-ը կորչում է, տեղ չի հասնում, ինչի մասին է խոսքը, եկեք եղբայր ցանցը նորոգենք, այդ փողերը դնենք, ցանցը կարգի բերենք, եւ ինչքան հնարավոր է պետք է ջուրը տանել փակ եղանակով, որովհետեւ մեր կլիմայական պայմաններում հսկայական քանակությամբ ջուր է գոլորշանում։ Ձեզ մի թիվ ասեմ, Սևան մտնող ջրի 90%-ը գոլորշանում է, լսել էիք այդպես, 90%-ը գոլորշանում է Սևան մտնող ջրի, և ցանկացած կլիմայական փոփոխություն կարող է բերել գոլորշիացման ավելացման կամ պակասեցման։ Կլիմատականումը այդ ավելի ուժեղանալու է, գոլորշիացման։ Հա, բայց դա մեր ձեռքը չի, բնությունը իր օրենքներն ունի, բնությունը իր կյանքով ապրում է, եկեք չասենք գործարան քիչ աշխատացնենք, ազոտի երկօքսիդը չարտանետենք մթնոլորտ, որպեսզի օզոնային այդ ճեղքերը չլինեն։ Ինչով եք բացատրում, որ ամենամեծ օզոնային ճեղքը Անտարկտիդայի վրա է, կարող եք ասել, Վարդե։ Իսկ Սևանի հիմնական խնդիրը, որ կարելի է լուծել Սևանի գետերի վրա, այդ Սևան թափող 28 գետերի վրա, ու բնականաբար ոչ բոլորի, այն ամենախոշորների, որոնք բնակավայրերի մեջով են անցնում, մաքրման կայաններ դնելն է։ Խոսում ոչինչ չեն կանում, այս է պրոբլեմը։ Իսկ Արփասևանը աշխատում է այսօր, թե՞ չէ։ Գիտեք ինչ, եւ պերսպեկտիվա ո՞նն է։ Աշխատում է։ 10-ից 17 թվերին Արփասևանը չի աշխատի։ Անընդհատ նորոգում էին, ինչ էին անում, չեմ հասկանում, եւ պատկերացրեք, որ այդ 7 տարվա ընթացքում Սևան կարող էր մտնել 1.7 միլիարդ խորանարդ մետր ջուր։ Երբ որ Սևանի մակարդակի 1 սանտիմետրը 14.5 միլիոն խորանարդ մետր է, բերեք գոլորշիացումն էլ հանենք, հլա տեսնենք, լուրջ թիվա, չէ՞։ Որոտանի թունելն ենք սարքել 21 կիլոմետրանոց, օրում աշխատած չկա։
Պարզվա ինչ որ այնտեղ սխալ Սպանդրյանի ջրան բարի ջուր պետք է վերցներ, բայց այդ մուտքը այնպես մակարդակի վրա է, որ այնտեղ այդքան ջուր չի հավաքվում, որ մտնի տեղ։ Այսպիսի խնդիրներ կան։ Եվ հիմա որ ասենք թե ծաղկում է ջուրը, չէ՞, այնպես, բայց ծաղկելու մասին խոսակցությունը սկսեցին վերջի տարիներին, էլի, մինչև այդ ինչ որ այն 50-ականների, որ ասում են իջացրին, այնպես բան չկար, ծաղկելու մասին խոսակցություն չի եղել։ Այդ արդեն պղտոր գետերի այդ բաներն են։ Գիտեք ինչ կա, լիճը դա կենդանի օրգանիզմ է, ինչպես բնությունը դա կենդանի օրգանիզմ է։ Իր օրենքներով ապրում է։ Երբ որ մակարդակը իջացնում ենք, անմիջապես այդ նոր ձևավորող պրոցեսները պետք է առաջ չգան։ Դրանց համար էլ է ժամանակ պետք, այդ ջրիմուռների առաջացման, գոյացման համար։ Նույն պրոցեսը, եթե չեմ սխալվում, 97 թվականի աշնանն էր, ես որ նախարար էի, գնացինք Մարտունիի այն ափամերձ շրջանում, Երանոսից դեպի Գավառ, այդ հատվածում կանաչ ջրիմուռներ էին բավականին կուտակ։ Անընդհատ այդ պրոցեսները գնում են։ Հետո մեկ էլ մի շատ հետաքրքիր բան է, որ Սևանը մեր խմելու ջրի թեմարանն է։ Սևանը խմելու ջուր չի։ Գոյություն ունի խմելու ջուր, մաքուր ջուր, հանքային ջուր։ Սևանը դա մաքուր ջուր է։ Մաքուր ջուր է, բայց խմելու ջուր չի, խմելու եւ մաքուր ջրի այդ այնտեղ իոններ կան, մեկի մոտ նատրիումն է, մեկի մոտ կալցիումն է։ Սրանք մասնագիտական բաներ։ Լավ, հիմա ինչ անենք, ջուր չպաս թողենք իրիգացիայի համար, որ առաջան դաշտավայրը, թե որտեղ Սևան ջուրը որտեղ նա բանանում, ջրում, որ դաշտերն է ջուրը պասում։ Դա հիմնականում միշտում է բանը նախալեռնային գոտի, Եղվարդով, Կոտայքի շրջան, Արագածոտնի շրջան, մարզեր, Կոտայքի և Արագածոտնի մարզեր, որոշ մասերը հասնում է մինչև ասենք Բաղրամյան, բայց մենք չենք օգտագործում Ախուրյանի ջրամբարի մեր հասանելի ջուրը, լուրջ չենք օգտագործում։ Բայց այնտեղ էս որ ասում ես, նայում ես, մեջ ջուրը չի մտած, թուրքերը ասում են, սա իրաց փայը վերցրել, դա բան չի։ Չէ, բայց փայը ո՞րն է, այդ ջրամբարը երբ որ կառուցվեց, այսպես ասած, ժողովրդական խոսքը կիսու էր, կես-կես, այս պայմանով է կառուցվել, կես-կես է, հիմա 100 խորանարդ մետր է մնացել, 50-ը մերն է, 50-ը իրանցը։ Չէ, նուրջը հաշված այն բազային մակարդակը, որ միշտ չես կարող օգտագործել։ Իսկ ինչի՞ չեն օգտագործում, որ Ախուրյան ջրամբարի։ Երևի համապատասխան նորմալ ցանց չունենք։ Ցանց չունենք, նորմալ կառավարում չունենք։ Երբ որ կարելի է մեր գետերի վրա, փաստորեն Հայաստանի սկիզբ առնող գետերը, մեր ջրային ռեսուրսները, ոչ ստորերկրյա, հիմնականում Արաքսի և Քուրի միջոցով գնում են Ադրբեջան։ Ասպիստովը լցվում ենք Ասպիստովը։ Իսկ ինչ վերաբերում է Սևանի ափամերձ այդ անտառների չորացմանը, ուստեղ մի կարևոր խնդիր կա, որ կարծում եմ շատ հնարավոր է, որ ինչ որ լուրջ, առանց լուրջ ֆիտոկոնտրոլի, արտասահմանից ծառատեսակներ են բերել և դրանց հետ եկել է հիվանդություն։ Թե չէ, այդպիսի մասսայական շատ լուրջ խնդիր է այդ սոճիների խնդիրը, ոչնչացման եզրին է կանգնած։ Եկեք դրա մասին մտածենք։